Բայց ես հեռուստադիտող բարեկամներ, Ֆորտնալորո մարզային հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք մոլորակ լրատվականի հավելվածը, շարունակում ենք ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնի ծառայությունները։ Ինչպես գիտեք, Նորմետ բժշկական կենտրոններ գործում են մայրաքաղաքում, Գյումրիում և Վանաձորում, և վերջերս տեղեկացրինք, որ Նորմետը արդեն ունի ստացիոնար բաժանմունք, որը ևս նպաստում է, որ ավելի որակյալ ծառայություններ մատուցվեն, և այսօր ևս պետք է խոսենք ինչպես ստացիոնար բաժանմունքի ծառայությունների, այնպես էլ գինեկոլոգիայի մասին։ Մեր տաղավարում այդ նպատակով հյուրընկալել ենք Արտուր Սարգսիսովին, ով հանդիսանում է վիրաբույժ գինեկոլոգ, Նորմետ բժշկական կենտրոնի ստացիոնար մասի գլխավոր բժիշկ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ մեր տաղավարում եք, և միանգամից պիտի հարցնեմ չբերության վիրաբուժական բուժման մասին, որը կատարվում է Նորմետ բժշկական կենտրոնում, և փաստորեն սա նոր խոսք է համաշխարհային բուժօգնության, այսպես ասած, մեջ։ Ինչ կասեք դրա մասին։ Շնորհակալություն հրավերի համար։ Նորմետ բժշկական կենտրոնը, ինչպես բոլորը գիտեն, արդեն 11 տարի է գործում է և քայլ առ քայլ գնում է առաջ։ Այսօր արդեն բացված է ստացիոնար մասը, որը իր մեջ ներառում է ժամանակակից սարքավորումներ, արտասահմանում վերապատրաստված բժիշկներ։ Ես հանդիսանում եմ ստացիոնար մասին գլխավոր բժիշկ, և այսօր ուզում եմ ներկայացնել մասնագիտությամբ վիրաբույժ գինեկոլոգ եմ, գինեկոլոգիական ծառայության մասին։ Զբաղվում ենք չբերության վիրաբուժական բուժմամբ, զբաղվում ենք նոր մեթոդներով, որոնցից են հիստերոսկոպիան, հիստերորեզեկտոսկոպիան, միկրոսարքավորումներով պոլիպների հեռացումը, ռեպրոդուկտիվ, այսինքն ծննդաբերական ընթացքում կնոջ առողջության։ Շեշտս ուզում եմ դնել դրա վրա, որովհետև այսօր մոտավորապես մի քանի տարիների ընթացքում է, որ աշխարհում սկսել են զբաղվել այդ մեթոդով։ Դա շատ կարևոր է ռեպրոդուկտիվ տարիքում կանանց համար, քանի որ այդ պոլիպները հեռացում են առանց արգանդի ներքին շերտի վնասմամբ։ Նաև զբաղվում ենք լապարոսկոպիկ գինեկոլոգիական վիրաբուժությամբ, որը նույնպես ուղղորդվում է հիստերոսկոպիայի հետ մեկտեղ, նույնպես չբերության վիրաբուժական բուժման մեթոդ է համարվում։ Շատ բարի, և հետաքրքիր է վիճակագրությունը հենց Նորվեդում ինչպիսին է, որքանով է ստացվում լուծել այդ չբերության խնդիրը, քանի տոկոս է կազմում հաջողված փորձը։ Քանի որ Նորվեդում նոր ենք սկսել, դեռևս այդպես փորձ չունենք գրանցված, բայց իմ անձնական փորձից ելնելով, ճիշտ ցուցումների դեպքում էֆեկտիվությունը կազմում է 100%։ Այսինքն, եթե խնդիրը վիրաբուժական է, չբերության խնդիրը վիրաբուժական լուծման պահանջը ունի, դո այդ դեպքում բուժման արդյունավետությունը 100% է կազմում։ Շատ բարի, և հավանաբար մեր հեռուստադիտողները չգիտեն, որ դուք ժամանում եք մայրաքաղաքից յուրաքանչյուր շաբաթ օր այստեղ ևս ծառայություններ մատուցելու։ Կարող ենք ասել, որ հենց Վանաձորի Նորմեդում այդ ամենը հնարավոր է իրականացնել, և բժշկի խորհրդատվությունից մինչև արդեն վիրահատական միջամտություն։ Կոնկրետ Վանաձորի Նորմեդում դա իրականացնել դեռևս հնարավոր չէ, քանի որ չկան համապատասխան սարքավորումներ դեռևս։ Ես ժամանելու եմ Վանաձորի Նորմեդի կենտրոն այդ հիվանդներին կոնսուլտացիաներ կատարելու համար, և հիվանդներին, որոնց ցուցված է վիրաբուժական բուժումը, անպայման հիվանդների համաձայնության դեպքում մենք վիրահատելու ենք Երևանի Նորմետ բժշկական կենտրոնում։ Այնուամենայնիվ այստեղ հասանելի է։ Իհարկե հասանելի է, ես պատրաստ եմ Նորմետի կենտրոնում գինեկոլոգները խմբավորելու են այդ հիվանդներին, և ես գալու եմ, անցկացնելու եմ կոնսուլտացիաները, պատրաստելու ենք հիվանդներին և վիրահատելու ենք Նորմետի Երևանի կենտրոնում։
Շատ բարի, շնորհակալություն հարգելի հեռուստադիտողներ, դուք այս պահին ձեր էկրաններին տեսնում եք այն հեռախոսահամարը, որով կարելի է զանգահարել և հերթագրվել բժշկի մոտ, և բժշկ լապարոսկոպիկ վիրահատություններ են նաև իրականացվում, ինչ է սա, ես արդյոք ճիշտ ընթերցեցի անունը։ Այո, ճիշտ ընթերցեցիք, լապարոսկոպիկ վիրահատությունների առավելագույն դրական կողմերը գինեկոլոգիայում նրանք են, որ առանց կտրվածքների, փոքր կտրվածքներով մինչև 1 սանտիմետր 3 կտրվածքով արվում է այն ծավալի վիրահատություն, ինչը որ արվում է մեծ կտրվածքների բաց վիրահատությունների դեպքում, նույնպես երիտասարդ կանանց համար կոսմետիկ մեծ նշանակություն ունի կտրվածքների քանակը, չափը, և բացի դրանից բոլոր բժիշկներին, վիրաբույժներին հայտնի է, որ բաց վիրահատությունները նույնպես հանդիսանում են կպումային պրոցեսների պատճառ, այս դեպքում այդ ռիսկը մինիմիզացվում է, և լապարոսկոպիկ վիրահատությունները արվում են այն գինեկոլոգիայում այն պատճառով, որպեսզի չլինի կպումային պրոցես, որը իր հերթին բերում է չբերության, փողերի անանցելիությանը, ձվարանների կպումային պրոցեսների և խանգարմանը, հետագա բեղմնավորմանը։ Շատ բարի, և իհարկե մենք խոսեցինք երկու, այսպես ասած, գինեկոլոգիական ուղղությունների մասին, երկու առավելությունների մասին, բայց գիտեմ, որ Նորմեդի գինեկոլոգիական բաժանմունքը բոլոր հնարավորություններն ունի մնացած բոլոր այսպես խնդիրները լուծելու, 9 ամիսների ընթացքում համապատասխան հետազոտություններն իրականացնելու համար, ինչ կասեք այդ մասին։ Այո, մենք բացի լապարոսկոպիկ, հիստերոսկոպիկ եղանակով վիրաբուժական բուժումից զբաղվում ենք նաև պլաստիկ վիրահատություններով գինեկոլոգիայում, որոնք նույնպես մեծ պահանջ ունեն ծննդաբերած կանանց մոտ, վերականգնելով ամբողջականությունը։ Զբաղվում ենք նաև ստացիոնարում ուրոլոգիական խնդիրներով, վիրաբուժական խնդիրներով, ընդհանուր պլաստիկ խնդիրներով, բոլոր սարքավորումները և հնարավորություն են տալիս հիվանդներին մատուցել պատշաճ բարձր մակարդակի բժշկական ծառայություն։ Լավ, և գիտեմ, որ Նորմեդ բժշկական կենտրոն շատ մեծ ուշադրություն է դարձնում բժիշկների վերապատրաստման արտերկրում, արտերկրի փորձը, նորամուծությունները Նորմեդ բերելու ուղղությամբ, բայց ձեր դեպքում պատմությունը փոքրինչ այլ է ստացվել, դուք փաստորեն 12 տարի աշխատում էիք Մոսկվայում և ընդամենը 8 ամիս է, որ եկել եք Հայաստան, այստեղ եք աշխատում, նախ ինչու ընտրեցիք Նորմեդը և խոսեք ձեր աշխատանքային այդ երկարամյա փորձի մասին։ Այո, ես 12 տարի աշխատել եմ Ռուսաստանի Դաշնության Մոսկվա քաղաքում, վերադարձել եմ հայրենի հողը հետ է կանչել, այդ իսկ պատճառով բացի դրանից ունեմ երկու դուստր, որոնք ուզում եմ, որ մեծանան Հայաստանում հայրենի հողում։ Նորմեդ բժշկական կենտրոնը ընտրել եմ, քանի որ սարքավորումները համապատասխանում են միջազգային ստանդարտներին, ընդհանուր կլինիկան համապատասխանում է միջազգային ստանդարտներին, դա էլ օգնել է ինձ ընտրել այս բժշկական կենտրոնը։ Եվ չբերության վիրաբուժական բուժում արդյոք հենց Մոսկվայում էլ իրականացնում էիք, այսինքն այդ փորձը կա թե։ Այո, իհարկե կա, Մոսկվայում նույնպես զբաղվում էի չբերության վիրաբուժական բուժմամբ, փորձը կա, չեմ կարող ասել մեծ, փոքր, դա համեմատական է, միշտ համեմատության կարգով կարելի է համեմատել, բայց կան ռեզուլտատներ, կան դրական շատ արդյունքներ և փորձ, որը հույսով եմ, որ կօգնի մեր հայ ազգին լուծել այդ խնդիրը, քանի որ այսօր աշխարհում մեծ խնդիր է կանգնած չբերությունը, ամեն ինչ կանեմ, որպեսզի օգնեմ հայոց ազգին բազմանալ, շատանալ։
Շատ բարի, շնորհակալություն եւ ստացիոնար մասին փոքրինչ ուզում եմ անդրադառնանք, օրերս էր, հա, այդ մասի բացումը առողջապահության նախարարն էր այդտեղ, ով նշեց, որ սա Հայաստանի առողջապահության ոլորտում նոր խոսք է, առավելությունները որոնք են, որպես այսպես մասի գլխավոր բժիշկ կարծում կարող եք ներկայացնել մի քանիսին։ Առավելությունները սկսած բաժամունքից, բաժամունքի պայմաններից, բոլոր պալատները կահավորված են մաքսիմալ հիվանդներին, պացիենտներին հեշտացնելու իրավիճակը, հոգեկան ապրումները եւ վիճակը, որ իրենք հիվանդանոցում են։ Առավելությունները դրանք վիրահատարանում սարքավորումներն են, որոնք թույլ են տալիս այսօր ոտ մեկնել առաջատար եվրոպական, ռուսական, ամերիկյան կլինիկաների հետ։ Մասնագետները վերապատրաստված են արտասահմանում, արտերկրներում, և կատարվում են բոլոր տեսակի վիրահատությունները, որոնք արվում են առաջատար երկր, զարգացած երկրներում։ Առավելությունը այսօր իմ կարծիքով Նորմենդիա է։ Եվ սարքավորումների մեծ մասը կարծես թե Հայաստանի այլ կլինիկաներում գտնել հնարավոր չէ, ինչպես հասկացանք։ Այո, կան բաներ, որոնք միակ մեր մոտ են, մենք առաջինն ենք այսօրվա դրությամբ, որը ունի այդ սարքավորումները։ Շատ բարի, հարգելի հեռուստատեսողներ, եւս մեկ անգամ ձեր էկրաններին է այն հեռախոսահամարը, որով կարելի է կապ հաստատել եւ հերթագրվել ինչպես բժշկի մոտ, այնպես էլ Նորմենդիա այլ ծառայություններից օգտվելու համար, եւ եթե փորձենք ամփոփել մեր ծրույցը, ինչ դուրս մնաց, ինչ կարևոր բան կա, որ կցանկանայիք նշել, գուցե խոսք հեռուստատեսողին։ Կցանկանայի նշել առաջինը, կարճ փորձով Հայաստանում հիվանդների վախը բժշկության վիրահատությունների դեմ, քանի որ բոլոր զարգացած երկրներում, կուզեի դիմել մեր ազգակիցներին, որ բոլոր զարգացած երկրներում տարին մեկ անգամ անպայման անցնում են հերթական հետազոտությունները, և բազմաթիվ աշխատանքներ պատասխանել են այն հարցերին, որ այդ տարեկան մեկ անգամ անցնել հետազոտությունները բերում են շատ և շատ հիվանդությունների կանխարգելմանը։ Խորհուրդ եմ տալիս մեր ազգին, որ անպայման հետևեն այդ կանոնակարգին, այսպես ասած, որը նույնպես կրկնում եմ, զարգացած երկրներում պարտադրում են ազգակիցներին, բնակիչներին անցնել այդ հետազոտությունները։ Նույնպես ուզում եմ կրկնել, որ դա բերում է առաջին հերթին շատ և շատ հիվանդությունների կանխարգելմանը։ Շատ շնորհակալություն ուզում եմ հայտնել հրավերքի համար, պատրաստ Նորմենդ բժշկական կենտրոնը պատրաստ է միշտ օգնել պացիենտներին, որոնք ունեն կարիքը որակավորված բուժում ստանալու համար։ Շնորհակալ ենք ձեզ, հարգելի հեռուստատեսողներ, բժշկին յուրաքանչյուր շաբաթ օր կարելի է գտնել Լոռու մարզում և խորհրդատվություն բուժօգնություն ստանալու նպատակով, հեռախոսահամարը կրկին ձեր էկրաններին է, ես հիշեցնեմ իմ զրուցակից Արթուր Սարգսյանն էր, ով հանդիսանում է վիրաբույժ գինեկոլոգ, Նորմենդ բժշկական կենտրոնի ստացիոնար մասի գլխավոր բժիշկ։ Այս հատվածում առաջարկում եմ դիտել նաև տեսանյութ Նորմենդ բժշկական կենտրոնի ստացիոնար մասի բացման վերաբերյալ, իսկ այս թողարկման համար այսքանը, ցտեսություն։ Առողջապահության ոլորտի գլխավոր պատասխանատուի այցը Նորմենդ պայմանավորված էր ստացիոնար մասնաշենքի շահագործման մեկնարկով։ Այս իրադարձությունը համակարգում նոր խոսք է, խոստովանում են ներկաները։ Կարմիր ժապավենը կտրելուց հետո Նորմենդ բժշկական կենտրոնի տնօրեն Սուրեն Ալթունյանը և առողջապահության նախարարը միասին շրջայց կատարեցին նորաբաց մասնաշենքում, ծանոթացան կլինիկայի հնարավորություններին, տեխնիկապես վերազինվածությանը, մասնագիտական համալրվածությանը, ինչը նախարարը գնահատեց գերազանց։ Խոսելով կլինիկայի հնարավորությունների մասին, նախարարը նշեց, որ Նորմենդ բժշկական կենտրոնը նոր քայլ արեց դեպի եվրոպական ստանդարտներ, ինչը ավելի կբարձրացնի առողջապահության ոլորտում սպասարկման, ինչպես նաև արդյունավետ բուժման մակարդակը։ Մեր ռազմավարությունը հենց այդ նպատակով է կառուցվում, որպեսզի
միջին պերսպեկտիվայում մենք այդպիսի կենտրոններ ինչքան կարելի է շատ ունենանք եւ ընդհանրապես բոլորը համապատասխանացնենք այսպիսի չափանիշներին։ Առողջապահության ոլորտում ամենակարևորը մասնագետների որակական հատկանիշներն են, իր խոսքում նշեց Նորմետ բժշկական կենտրոնի տնօրեն Սուրեն Ալթունյանը։ Վերջինիս համոզմամբ նման պայմանները հնարավորություն են տալիս մասնագետներին զարգացնել իրենց պոտենցիալը։ Խոսելով ստացիոնար մասնաշենքի բացման մասին, Ալթունյանը ավելացրեց, որ առաջիկայում նման կենտրոններ կբացվեն նաև մարզերում գտնվող մասնաճյուղերում։ Մինչ այդ Երևանը կընդունի բոլոր նրանց, ովքեր հետազոտվել են մարզերի մասնաճյուղերում եւ ունեն ստացիոնար բուժման կարիք։ Առաջիկայում մենք ունենք որոշակի ծրագիր, անցած տարի մենք վերակառուցել ենք Վանաձորի կլինիկան զերոյից, ամեն ինչ ունենք այնտեղ, մենք ավելի շատ ուշադրություն պետք է դարձնենք զարգացման վրեն և մասնագիտական առումով և կադրային խնդիրը, այսօր Հայաստանում կադրերի հարցը մի քիչ այդքան էլ բարվոք չի, դրա համար մենք ստեղծել ենք բարձր մակարդակ, որ դրսից եկող բժիշկները հնարավորություննա նաև աջակցեն ցանկացողներին սովորացնելու նպատակով։ Իսկ առաջիկայում ստացվելու բուժում կա՞ ստանդարտ մարզերում։ Այո, առաջիկայում մոտ օրերը սպասում ենք հիմա նախարարության կողմից լիցենզիան ստանանք եւ Գերմանիայից հրավիրում ենք անոթաբան վիրաբույժ լազրային անոթներով, պետքա անոթները վիրաբույժություն անենք։ Ունենք ծրագրած ունենք ու ամբողջ տարվա ընթացքում դա պետք է լինի միշտ շարունակական։ Եվրոպական ստանդարտներին համապատասխան հիվանդասենյակներ, նոր գերժամանակակից սարքավորումներով վերազինված վիրահատարան, հետազոտությունների սենյակներ, լաբորատորիա եւ այլն, Նորմետ բժշկական կենտրոնը հանդիսանալով մի շարք ընկերությունների պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, իր բժշկական կենտրոններում ապահովում է լավագույն եւ ժամանակակից չափորոշիչներին համապատասխան բժշկական սարքավորումներ, իսկ ստացիոնար բուժման մասնաշենքը եւ 21-րդ դարի ամենաարդիական սարքավորումներով հագեցած վիրահատարանը գալիս են լիարժեքորեն լրացնելու Նորմեդի ծառայությունները։ Բարձր որակ, բարձր կարգի մասնագետներ եւ իսկական հիվանդի հոգին եւ հիվանդի հարազատների հոգին հասկացող մարդիկ։ Այդ ամենակարևոր բանը մեր առողջապահության համար։ Որակը ստեղ կարծում եմ ինչպես եղել է, այնպես է կլինի ապահով։ Շփվելով տարբեր բժշկական հիմնարկությունների, լաբորատորիաների հետ կարող եմ ասել, որ Նորմեդը կարող է համարվել համար մեկը։ Հիվանդի համար հիվանդանոցը լինի եւ ապահով բժշկական տեսակետից եւ հարմարավետ։ Այդ երկու բաները այստեղ շատ լավ համակցված են եւ ես հույս ունեմ, որ իմ գոհեկաները այստեղ շատ բեղմնավոր լավ աշխատանք ծավալեն եւ մեր քաղաքի եւ հանրապետության բնակիչներն էլ հնարավորություն կունենան օգտվելու ծառայություններից եւ ստանան ապահով բուժ օգնություն եւ միաժամանակ լավ պայմաններում, որպեսզի նաեւ կենցաղային իրենց հարմարավետությունը զգան։ Բժշկական կենտրոնը բարբերաբար ընդունում է օտարերկրյա առաջատար մասնագետներ, որը եւս հնարավորություն է տալիս տեղի մասնագետներին առավել կատարելագործել եւ առավել սեղմ ժամկետներում յուրացնել ոլորտի համաշխարային նորարարությունները։ Սա նոր քայլ է, որպես ստացիոնալ պայմանները ստեղծելու, որտեղ մենք մինչև այսօր աշխատում ենք դիագնոստիկայի վրա և ամբուլատոր բուժումների, բայց հիմա արդեն կարող ենք հաճախորդներին սպասարկել որպես ստացիոնալ։ Այսինքն, եթե ունի խնդիրներ օպերացիայի հետ կապված, փորձում ենք նաև այդ խնդիրներին լուծում տանք, որպեսզի ուրիշտեղ չգնան։ Ապարատը ունի առավելություններ, որ մինիմալ ճառագայթավորմամբ ստանում ենք բարձր որակ։ Կատարում ենք նաև փոքր երեխաներին, այսինքն քանի որ հնարավորություն ունի մինիմալ դոզավորման։ Նորմետ բժշկական կենտրոնի աշխատակից Լիլիթ Այվազյանն է, ով առողջապահության նախարար Լևոն Ալթունյանին է ներկայացնում Նորմետ բժշկական կենտրոնում գտնվող Հայաստանում իր տեսակի մեջ միակ սարքավորման հնարավորությունները։ Ապարատի միջոցով կատարվում են բոլոր տեսակի ռենտգեն հետազոտությունները, ինչպես նաև կրծքաբանդակի, ոսկրային համակարգի բոլոր տեսակի հետազոտություններ։ Ապարատի առավելություններից են նաև մինիմալ ճառագայթավորման հետազոտությունների անցկացումը, ինչը հնարավորություն է տալիս հետազոտել նաև երեխաներին։ Ունենք նաև հնարավորություն մարզերի հետ աշխատելու, այսինքն կոնկրետ Վանաձորում նույն սարքավորումն է տեղադրված եւ հիվանդը հաճախելով Վանաձորի կենտրոն հետազոտվելիս 3-4 րոպե հետո մենք պատկերը ստանում ենք Երևանի մասնաճյուղում եւ բնականաբար հիվանդը չի սպասում եւ առավելությունը նաեւ նա է, որ մարզից չի հասնում մայրաքաղաք։
հնարավորությունը դա է, որ այս ապարատից նաև տեղադրված է առավելությունը Վանաձորի մասնաճյուղում։ Մեկ քայլ առաջ առողջապահության համակարգում այս կարգախոսով է առաջնորդվում բժշկական կենտրոնը, Նորմեդի համար պատմական օրը ամփոփվում է կենացներով ու մի քանի տասնյակ պատվավոր հյուրերի բարեմաղթանքներով։ Գլխավոր ցանկությունը առողջությունն է, որը Նորմեդում կարողանում են լիարժեքորեն վերականգնել։ Դրան այսուհետ կնպաստի նաև գործարկված ստացիոնալ բուժման մասնաշենքը։ Սարգիս Գոկորյան, Վաչեմատինյան, Արենավաքյան, Մոլորակ, Երևան։